Լրագրողներ։ Դեմը, դեմը, դեմը փակել։ Պարոն Կարապետյան, ասացիք տանն է, ինչ տրամադրությամբ է ինքը այս պահին։ Տուն չեմ մտել ես, ասում։ Չեն թողնում։ Թույլ չեն տալիս մտնել։ Չէ, այդպիսի խնդիր չկա։ Բայց ինչու՞ չեք մտնում։ Էս էլ կանցնի, չդիմավորեք հյուրերին։ Էս էլ կանցնի, որովհետև բան տխրելու համար չի։ Ինչը որ չի սպանում, դա ուժեղացնում է։ Իսկ ինչ եք կարծում, ինչ գործողություններ կհետևեն խուզարկության։ Դա ես իրավաբան չեմ, ես ինչպես կարող եմ ասել։ Պարոն Կարապետյան, իսկ իրավիճակը ինչպես կգնահատեք, որ ընդամենը եկեղեցու աջակցություն, եկեղեցու հայտարարությունից ընդամենը Թույլ է չափավոր։ րոպեներ անց։ Այս ամենը սկսվեց խուզարկությունը։ Թույլ է չափավոր։ Պարոն Կարապետյան, կապում եք սա արդյոք Դուք նախ պատասխանը գիտեք, հետո էլ ինձ եք հարց տալի։ Ինքը ձեզ ձեր հարցեն արդեն մտքիդ մեջ պատասխանել եք, էլի։ Դուք պատրաստ եք քաղաքական։ Ես քաղաքականությունից վաղուց դուրս եմ եկել, եթե նկատել եք։ Հետո կորոշեմ։ Բայց ոնց է քաղաքականություն ձեզ հանգիստ չի թողնում։ Չեն թողում հանգիստ ապրում էլի։ Գուցե վերադառնաք։ Չէ, ավելի լուրջ մարդիկ կան, թող իրենք զբաղվեն։ Պարոն Կարապետյան, իսկ դուք ինչպես եք վերաբերվում եկեղեցու դեմ այս արշավին։ Նոր ասեցի էլի, լրիվ համաձայն եմ։ Այն ինչ Սամվելը ասել է։ Ուղղակի չեմ ուզում կրկնել։ Էլ ինչ պետք է ասեի, որ չհասկանալի լիներ։ Ճնշումները ձեզ վրա ոչ մի կերպ չեն կարող ազդել։ Դե ինչ ճնշում էլ ուզում ա ալնի, երբ որ հիմնական հենասյունն է վտանգի տակ դրած, էլ ինչ ճնշում։ Գան սաղից տունը մտնեն, նոր հասկանանք ինչ է կատարվում։ Գալու են։ Կհիշեք, խոսքս գալու են։ Ժողովուրդ, մենք այն է, ժողովուրդ։ Էս էլ կանցնի, երեխեք։ Նորմալ պրոցեսներ ա, նորմալ թող գնա։ Ամեն ինչն է տղամարդու համար է։ Ժամ չեն հստակեցրել, պարոն Կարապետյան։ Ինչ ժամ։ Չեն ասել։ Մեր երկրում երբ է ժամ պատարագ եղել, որ մի հատ ասում ես։ Եվ մեր ժամանակ չկար, եւ հիմա չկա, եւ վաղն էլ կամաց-կամաց այս կեղտատ ջրերը պետք է մաքրվեն, որ կամաց-կամաց երկիր դառնանք։ Ուրիշ տարբերակ չունենք։ Շնորհակալություն։ Հետո սենց բաների հումորով նայել։ Լարվեք, հանգիստ պրոցես է, հանգիստ անցնելու ենք այս ամեն ինչը, անկախ ելքից։ Ամեն ինչն էլ մարդու համար է։ Անպայման գան թոռներիս տունը մորթեն, որ նոր ես ելնեմ ոտի։ Այդքան բան։ Ինչ եք կարծում, իսկ արդյոք կարող են իշխանությունները գիշերով գործողություններ անել։ Էլան։ Ստե։ Դե մի կողմ կհաշվեք, ոնց որ մեքենաներ է գան։ Հյուրերին նորմալ պետք է մարդավարի դիմավորել։ Ով է գորգ փռենք։ Ով է հյուր գալիս։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ ովքեր են, բայց ամեն ինչը շնորհքով պետք է անում։ Ոչ մի ավելորդ քաշքշուկ, ոչ մի բան մեր կողմից չի լինելու։ Իրանց կողմից կլինի, մեղքը իրանց վիզը։